տաղանդներ շատ կան, նեղվում են հենց ասպարես չունենալու համար։ Բա այլ ինչի համար ենք պատերազմում, մեր մշակույթային արժեքները, եթե պտի կտրենք, էլի։ Շատ դժվարությամբ ենք մշակույթ բառը արտաբերում։ Մշակութային քաղաքականություն մեզանում ուղղակի չկա։ Նկարիչը պիտի լինի էլիտա, երաժիշտը պիտի լինի էլիտա։ Մի վախեցեք, լավ բան սարքելու համար մի վախեցեք հինը քանդել։Երրորդ դասում։ Այս Վերգինեի բանաստեղծությունը գիտեք, չեք սիրահարվել, չեն հասցրել սիրահարվել։ Սիրահարվել է։ Սիրահարվել է։ Հա, ով է սիրահարված։ Դու սիրահարված ես, ո՞ւմ ես սիրահարվել։ Դու ես։ Բայց նայ Թումանյանը, որ ձեր տարիքին էր, բոլորի համար այդպես մի հատ բանաստեղծություն գրեց, որ բոլոր տղաները օգտվեն դրանից։ Երբ որ Թումանյանը այս բանաստեղծությունը կարդաց Վերգինեին, ինքը կարծում էր, որ Վերգինեն պիտի գա թուշիկը մի հատ պատի կանի։ Բայց գիտեք ինչ եղավ։ Վերգինեն հաճեց կլինի։ Թեթև օպտակեց։ Բայց ոչինչ, այդ նշանակում է, որ ինքն էլ էր սիրահարված։ Դուք չվախենաք դրանից, հա՞։ Մենք ցավոք սրտի անվերջ խոսում ենք տնտեսության մասին, ֆինանսների մասին, հարկային դաշտի կարգաբերման մասին, ամեն ինչի մասին խոսում ենք, բայց շատ դժվարությամբ ենք մշակույթ բառը արտաբերում, այնինչ ամեն ինչ հենց դրա հիմքի վրա է ստեղծվում։ Իմ իջարեց մշակույթ ասելով, ոչ միայն ես արվեստները նկատի ունեմ, ոչ միայն նկատի ունեմ ոչ նյութական ժառանգությունը կամ նաև նյութական ժառանգությունը, այլև բոլոր տեսակ հարաբերությունները, որ կա հասարակության մեջ։ 11 տարիների ընթացքում ձեր ձեռքբերումը որն է եղել այս թանգարանում, ինչ եք դուք արել։ Անկեղծ ասեմ, մենք շատ բան ենք իսկապես արել թանգարանում մշակութային առումով եւ կրթական առումով, բայց ինձ համար ամենամեծ ձեռքբերումը մեր աշխատակազմի մտածողության փոփոխություններ։ Մտածողության փոփոխություն, որ կարողացա, այսինքն, մեջտեղ բերել աշխատանքի նկատմամբ եւ քաղաքացիական իրավունքների բարձրաձայնման եւ հետամուտ լինելու առումով։ Շատ պասիվ, հոգնած վիճակներ էին, երբ որ աշխատանքը չէր մոտիվացված ընդհանրապես։ Դա ինչ մի գումար աշխատավարձի քիչ լինելն է դրանով։ Հավանաբար նաև դա էր, նաև չգիտեին, թե չէին պատկերացնում, թե օրինակ ինչի պիտի լավ աշխատեն։ Ինչու համար լավ աշխատեն։ Դա որևէ կերպ չի գնահատվում, ոչ խոսքով, ոչ ֆինանսապես, ոչ մի կերպ չի գնահատվում։ Եվ նաև երբ որ ընտրությունների նախաշեմին մեզ հրահանգներ էին իջեցնում կամ փորձում էին մշակույթի ոլորտ պողակների, տնորեների ինչ-որ բաներ իջեցնել, հրահանգներ, անշուշտ մենք երբևէ, եւ շատ չոր ես միշտ պատասխանել եմ, եւ մեկ-երկու անգամից հետո այլևս չէին հանդգնում ինձ առաջարկել ցուցակներ կազմելու եւ խոստումներ տալու, թե մեր թանգարանից քանի հոգի պիտի ՀՀԿ-ին ձայն տա կամ կոնկրետ մեկ անձի։ Ուրեմն այդ խոսակցությունները շատ լավ ազդեցություն ունեցան եւ մարդիկ գործից հետո դուրս էին գալիս բողոքի ակցիաների։ Դա ես կարծում եմ իմ իբրև տնորեն ամենամեծ ձեռքբերումն է։ Այսա նոր մշակույթի ձևավորում էր։ Մենք նորոգման լուրջ խնդիր ունենք, ճիշտ ասած։ Եվ դեռ 15-14 թվականներից ես միշտ դիմում եմ նախարարություն, որպեսզի 150 ամյակին գոնե մի հատ շտկված, մաքրված կեղտերին, ոչ մի բան, ոչ մի բան, հազգուր, բայց հիմա հուսամ, որ 19-ի հոբելյանական տարուց հետո 23-ին թանգարանը կփակվի եւ կկանգնի բանի նորոգության։ Հյուրեր ունեք։ Երբ որ թանգարանում մարդ չի լինում, ասենք առավոտ շուտ,
Չեք պատկերացնում ոնց ենք նեղվում բոլորս, որտեղ մենք, հա, այդ աղմուկը մեզ համար կենսական նշանակություն, դա մեր դոպինգն է։ Եվ շատ, եւ կամ ասենք հունվարյան տոներից հետո, որ այցելությունները քիչ են, շատ ենք դեղվում, որտեղ դուրը բացած լավ էս մարդ։ Տեսուր են։ Տարիներ շարունակ քննադատել եք իշխանություններին, ոչ թե սխալ աշխատանքի, այլ ոչինչ չանելու համար կամ էլ անելու համար, այնպես, որը որ արդյունավետությունը 0 է եղել, գոնե մշակութային առումով։ Ինչպես եք դուք պատկերացնում, ինչ է պետք, ինչից պետք է սկսել, ինչպես պետք է աշխատել, ինչ պետք է անել, հատկապես ձեզ առաջիկայում ամենայն հավանականությամբ կտեսնենք նաև ազգային ժողովում։ Տեսնենք, չգիտեմ։ Այստեղ ինքնաճանաչման ուղին մենք պիտի բռնենք կամ ուղին պիտի ցույց տանք, որտեվ երբ որ մենք ճանաչում ենք ինքներս մեզ, մեր ճանաչում ենք մեր հետքը, ընդ որում համաշխարային մշակույթի, համաշխարային ասպարեզում թողած, մենք հասկանում ենք, որ մեր արժանապատվությունը բարձրանում է, մեր ողնաշարը ուղղվում է։ Հիմա Թումանյանը ինքը ևս ուներ ծրագիր, մշակութային ծրագիր ուներ, եւ դա ոչ միայն արվեստների զարգացման, թանգարանների հիմնման, ակադեմիայի հիմնման, համասարանի հիմնման մասին էր, այլ նաեւ հենց ինքնաճանաչման։ Մենք ինչպես պիտի գույքագրենք մեր հարստությունը մշակութային, մեր նյութական եւ ոչ նյութական հարստությունը, իսկ հարստությունը նաեւ մարդն է, մտածող մարդը, արարող մարդը, ստեղծարար մարդը։ Ինչպես պետք է ամբողջ աշխարհում մենք գույքագրենք եւ դրա տերը դառնանք, դրան տեր կանգնենք։ Մենք ունենք գյուտեր, տեխնիկական գյուտեր, նորարարական, ուրեմն խոսք ունենք, ռացիոնալիզատորական միտք ունենք, ամբողջ աշխարհի կյանքը, ահամայն աշխարհի բնակչության կենցաղից սկսած մինչև մշակութային պահանջմունքները բավարարող, որոնց մասին մենք լուրջ ունենք։ Ես շատ կուզենամ եւ շատ պիտի ճանամ, որպեսզի մենք դրանք ճանաչենք։ Գնանք բնակարան, տեսնենք Թումանյանը տանն է, թե ոչ։ Համեցեք։ Մենք շատ ենք խոսում այսօր Տիկին Թուխիկյան այն մասին, որ մեր ներկայիս պայմաններում հնարավոր չէ նոր Թումանյաններ ունենալ։ Դուք կարծում եք, որ իրոք ստեղծված իրավիճակը այնպիսին է, որ ստեղծալար մարդը չի կարող դրսևորվել այնպես, որ հետո անուն թողնի։ Գիտեք ինչ, իհարկե կարող է դրսևորվել մանավանդ հիմա, երբ որ Թումանյանը ասպարեզ իջավ, նրա դիմաց փակվում էին էլի դռները, բայց գիտեք հանճարը չի, այսինքն հանճարը արտատարածքային է եւ արտաժամանակյա։ Անշուշտ մշակութային քաղաքականությունը պիտի կարողանա հնարավորություններ ստեղծել ստեղծարարության համար։ Հիմա եթե ես, չգիտեմ, մտնեմ ազգային ժողով, եթե ես անցնեմ, պատգամավոր դառնամ, սա իմ գործերից մեկը պիտի լինի, այդ հնարավորությունների ասպարես փորձել բացելը եւ պնդել ասպարես ստեղծելու համար, որտեղ իսկապես տաղաններ շատ կան, բայց նրանք շատ դեպքերում նեղվում են հենց ասպարես չունենալու համար։ Սա, որ ես իմ գործը սիրում եմ շատ, ու եթե ինչ-որ պատգամավոր կամ ուսում, չեմ կարծում, որ դա ինձ հետաքրքիր կլինի, էլի, բայց ես կարող եմ օգտակար լինել կուսակցությունում այն մարդկանց, ովքեր որ մշակութային գծով ինչ-որ հարցեր կտան։
ես միշտ պատրաստ կլինեմ աջակցել։ Այսինքն դուք ձեր օրինակով նաև ուզում եք ցույց տալ, որ կարող է արտիստը դառնալ ուսակցության անդամ, անգամ եթե ունենա այդ մանդատը, միևնույն է թողնի եւ զբաղվի իր սիրած գործով։ Ամենայն հավանականությամբ տենց էլ կլինի, ու կարող են լինեն ինչ-որ բացառություններ, էլի ես չեմ հավակնում ինչ-որ բարձր քաղաքական բարձունքների։ Կարծում ենք, որ մշակույթը ինքը պետքա մի քիչ համակարգվի այլ ձև, էլի, այսինքն, քանի որ ինքը անպաշտպան ոլորտ է, լավ կլինի, որ պետությունը մի քիչ ինքը հասկանա, էլի, դրա մասին, որ անտեր թողնելով չի լինի, էլի, այսինքն, կան, չէ, խոսում են հիմա, որ գիտեք, եկեք մշակույթի նախարարությունը փակենք, կամ ես իմ չգիտեմ, միացնենք, բան։ Եթե նույնիսկ այդպես բան կարելի անել, ապա հաստատ հիմա չէ, էլի, որովհետև պետքա ինչ-որ մի հատ գծերի վրա դնել, ու այն մարդիկ, որոնք որ ինչ-որ բան են իրանցից ներկայացնում, կարողա չունեն կոմերցիոն արժեք, բայց ունեն մշակույթային արժեք։ Հիմա ֆունկցիան այն է, նախարարության կամ ինչ-որ այդ մարմնի, որ ինքը շատ հստակ տարբերակի դա։ Մշակույթ մարդկանց սերմանելու ինչ-որ ծրագիր ունենա, որ արժե համակարգը փոխվի, էլի, օրինակ, որտեղ եթե թողնենք շուկայական հարաբերությունների վրա, իմ այսօր ինքը տենց ռաբիզ ու էստրադան մեզ կուտի։ Կրթական հարցեր կան, նում ենք հիմա ինչ-որ մի ձև կայացել ենք, մենք ինչ-որ եղել է դպրոց սովետից մնացած, որ սովետական միությունից մնացած դպրոց է եղել, ինչ-որ այդ դպրոցի ներքո մենք մի ձև դաստիարակվել ենք ու սիրո մեր դեպի մեր երաշխությունը, դեպի մեր մասնակիտությունը սիրելով դա արել ենք։ Հիմա մենք փաստորեն պետքա օրինակ ծառայենք այն ծնողներին, որոնք որ երեխա են բերում, որ դասիրակ են, չէ՞։ Հիմա ասենք թե, բայց մենք պետքա ինչ որ մի հատ բարեկեցության եւ պլան կան արվեստագետի պետքա բարձրանա։ Միշտ պահանջում ենք բարձր արժեք արտիստներից, արվեստագետներից այդ մասով, բայց մենք այն պահին, երբ պետք է այդ մասին խոսենք, թե ինչպես պետք է ստանալ այդ բարձր արժեքը, չենք խոսում։ Կարծում եք, որ կարևոր է հարուստաշավի մեջ նաև այդ ֆունկցիան մտցնել, այսինքն ցույց տալ, որ նաև ծրագրային կետերից մեկում պետք է ունենա շատ կարևոր դրույթ, այ արվեստը, մշակույթը, չգիտեմ, այսը պետք է։ Կարծում եմ, որ ինքը ընդհանրապես, քանի որ շատ ստրատեգիական ոլորտ է, էլի, առանց մշակույթ, օրինակ Չերչիլին էլեն, էլի, հարցրեք պատերազմի ժամանակ, այդ հայտնի պատմությունը, էլի, հարցրել են բյուջենը ներկայացրեմ արդուն, ցածել է, բան, տենց տեսել է, էլի, ինչ որ փողը դա քիչ է, ուր է գնում, հատկացվում է, բան, ու կտեսել է, որ մշակույթին էլ է, էլի, կտրած։ Ասում է, բայց մշակույթին է խեք կտրել, ասում են, դե գիտեք պատերազմը։ Ասում է, բայց ինչի՞ համար ենք պատերազմում, մեր մշակույթային արժեքները, եթե պիտի կտրենք, էլի, չունենք մշակույթ, ելեն ինչ ենք կրվում, էլի։ Հենց իսկ հիմա մենք համապատերազմող երկիր ենք առաջինը, չէ՞, համ էլ այնպես վիճակում չենք գտնվում, որ կարողանանք մեզ թույլ տանք ուղղակի այնպես բացի թողի թողենք, էլի, մշակույթը։ Մենք նկարիչը պիտի լինի էլիտա, երաժիշտը պիտի լինի էլիտա, ու այդ ժամանակ մարդիկ ինչ-որ մոտիվաց կմոտիվացվեն, էլի, որ ասեն, գիտես ինչ, ես ուզում եմ, էլի, որ իմ երեխան բանանի ջութակար դառնա, էլի, հա, այտենց։ Այսօր մեր պետությունը այդ մոտիվացիան չի ստեղծում, ըստ ես։ Չեմ կարծում, ինչ-որ ունենք, էլի, այտենց մի ձև զորով, շարով յոլա է տանում, էլի։ Քաղաքական տխուր իրավիճակը, որտեվ քաղաքականությունը ամեն դեպքում ինքը շատ այսպես լուսավոր մի բան չէ, փորձել եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահի աշխատասենյակը իմ ընկերների, իմ ամուսնու նկարներով փորձել մի քիչ ավելի ուրիշ էներգետիկա տալ, որպեսզի հեշտ լինի աշխատել։ Ինչու ես այդուհանդերձ չզբաղվեցի թատերագիտությամբ Հայաստանում, որովհետև ես
մեծագույն հարգանք ունեմ մեր թատերարվեստի հանդեպ, բայց այդուհանդերձ այն թատերական դպրոցը, որ կա ռուսական թատրոնը ունի, ինձ համար այդուհանդերձ մնաց անգերազանցերը եւ հոշմանել եմ, չեմ ափսոսում, գիտեք ինչու ոչ, որովհետեւ ես իմ կապը երբեւե չեմ կտրել մշակույթի հետ։ Ես անընդհատ փորձել եմ լինելով խիստ քաղաքականացված падգամավոր, լինելով Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական առաջի դեմքերից մեկը, մշտապես կարողացել եմ ժամանակ հատկացնել մշակույթին, զբաղվել եմ ստեղծագործական միությունների մասին օրենքով եւ հիմա այս փուլում շատ հիմնավորապես զբաղվում եմ եւ իդեպ ամեն ինչ արեցի, որ գոնե այս ավարտվող ինքնալուծարվող խորհրդարանը վավերացնի եվրոպական միության հետ ստեղծագործ Եվրոպա ծրագրի մշակույթ բաղադրիչը, որպիսի մեր ստեղծագործողները, իսկ դա հսկայական մի քանի տասնյակ միլիարդանոց, 87 միլիարդ եվրոանոց բյուջե է, որպիսի մեր ստեղծագործողները կարողանան հնարավորություն ունենան դիմելու ստեղծագործ Եվրոպային, եւ հիմա ամեն ինչ անում ենք, որ շատ արագ հայաստանյան գրասենյակը ստեղծվի ստեղծագործ Եվրոպայի, այսինքն կապ անընդհատ է։ Հիմա կինոգործիչների հետ միասին աշխատում ենք կինոյի մասին օրենքի վրա։ Չկա, չունենք։ Այո, չկա, չկա։ Այդ օրեն, այդ ընդհանրապես կարգավորված չէ ոչ մի բան։ Այդ տեսակ մենք հիմա խոսում ենք ձեր այս փակ սենյակում լիքը արվեստի նմուշներ ենք տեսնում։ Քաղաքական այս գործընթացի ընթացքում ես հասկանում եմ, որ հասարակությունը շատ քաղաքականացված է եւ մշակույթը մեզ մոտ ցավոք սրտի միշտ երկրորդական, երրորդական տեղում է լինում, բայց երբ ավարտվում է ամեն ինչ, ընտրություններն ավարտվում են, բոլորն իրենց տեղերը գտնում են, դրանից սկսվում է արդեն, այ չունենք մշակութային քաղաքականություն, այ չգիտես ինչի էս մարդուն տվեցին վաստակավորը, չգիտես ինչ է կարծում, որ արմատները խորքից են գալիս, այ այս ընթացքում պետք է նաև օգտագործել այս ժամանակը, որպեսզի մշակութային քաղաքականությունը ներկայացվի։ Ինչպիսին եք դուք օրինակ պատկերացնում, ինչպես պետք է իվերջի։ Դուք շատ ճիշտ եւ ցավոտ հարց եք բարձրացնում, որովհետեւ մշակութային քաղաքականություն մեզանում ուղակի չկա, դա սովետից ինչ որ ընդօրինակած ստերեոտիպեր են, ստեղծագործական միություններ, որոնք ես որևէ մեկին քավրիցի չեմ մեղադրում, որովհետև այո, իհարկե իրենք էսպես Կրեմլ նամակ գրեցին բոլոր ստեղծագործական միությունների ղեկավարները եւ ուղեցին ազգային ժողովի նախագահին եւ Գագիկ Ծառուկյանին իմ դեմ, որ ես շատ հետաքրքիր կոնցեպտ առաջարկեցի, ասեցի եկեք քանդենք այս կարծրացած մոդելը ստեղծագործական միությունների, որտեղ ստեղծագործական միությունները ցավոք սրտի վերածվել են իրենց տարածքները վարձակալության տալու օբյեկտի, ես հասկանում եմ, եւ պահելու խնդիր ունեն մեկ չքավոր հիվանդ ստեղծագործողների, գրողների սոցիալական նվազագույն խնդիրները լուծելու խնդիր ունեն մեկ, եւ նաեւ ես մեծ կոնցեպտ եմ առաջարկել ընդհանրապես պետ պատվերով հրատարակվող գրականության։ Լրագրող ժամանակ ես ինքս գնացել եմ հետևից գրախանութներ, մեզ մոնիտորինգ էի արել, ինչքան է վաճառվում եւ արդյոք վաճառվում են պետ պատվերով գրված գրքերը։ Ոչ, դրանց գերակշիռ մեծամասնությունը մակուլատուրա է, ավելի լավ է 10 անորակ մակուլատուրա տպելու փոխարեն մեկ տաղանդավոր գործ տպեք, թարգմանեք մի քանի լեզուներով, հանրահրչակացնենք, հանրայնացնենք այդ պոետին, այդ գրողին, որպիսի մեր կապը աշխարհի գրականության, աշխարհի մշակույթի հետ լինի, ցավոք սրտի շարունակում է այդ խորհրդային տարիների։ Ուրեմն բոլոր պետ պատվերով տպած գրքերի 90%-ը գրախանութներում գցած էր արդեն, այսպես սարդոստանով պատված, չեմ վաճառում։ Հրավիրել եմ ստեղծագործական միությունների ղեկավարներին, ասել եմ եկեք քանդենք, մի վախեցեք, լավ բան սարքելու համար մի վախեցեք հինը քանդել, այդ միությունները ռեստավրացիայով, կոսմետիկ ռեստավրացիայով այլևս փրկել հնարավոր չէ, ամբողջը պիտի քանդել նոր կոնցեպցիայով, նոր մոտեցմամբ մենք պիտի կարողանանք այդ, որտեղ մշակութային քաղաքականություն այդ կառավարության ծրագրում գրած 3-4 տողերը չեն, մեռած, այդպես մեռած տողերը կոփի պեստ անելով, ես 10 տարի, 10 եւ ավել տարի լրագրող եմ եղել, ես այդ կոփի պեստերը տեսել եմ կառավարության ծրագրերից ծրագիր, 11 տարի падգամավոր, նույնը այսպես կոփի պեստով գնում է, ոչ, պիտի քանդվի, պիտի մենք հասկանանք, որ եթե մենք ուզում ենք ունենալ մշակույթ, պիտի այստեղ լրջագույն ֆինանսական ներդրումներ արվեն, եւ պիտի մեր մշակույթը, մեր արվեստը դառնա աշխարհի մաս։ Եթե մենք չդառնանք աշխարհի մաս, ոչ մի բան չի ստացվելու։ Նկարիչները նկարելու են, գնալու են խնդրել որևէ գալերեայի իրենց ցուցահանդեսները անեն, խնդրելու են օլիգարխներին, որ գան առանց հասկանալու 2-3 նկար անեն եւ տանեն շփրտեն իրենց խոհանոցներում, ու այդպես էլ անընդհատ, այսպես ինչպես ասում են, ի շրջանս յուր, ոչինչ չի փոխվելու։